2001 թվականի հունվարի 19-ին նախագահ Ռոբերտ Քոչարյանի հրամանագրով հիմնվեց Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակը։ Գիտնականներին եւ արվեստագետներին խրախուսող բարձրագույն պարգև սահմաններով նախաձեռնող ու ֆինանսավորող Պողոսյան հիմնադրամն է։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր ձեզ հետ մենք մրցանակներ ենք տալու այն անձանց, որոնք իրենց շատ կարևոր, առանձնահատուկ եւ բարձր մակարդակի ներդրումն են ունեցել իրենց կրթության, գիտության եւ մշակույթի ոլորտում։ Հայոց ցեղասպանության ճանաչման գործում նշանակալի ավանդ ներդրած անձանց մրցանակ։ Հայոց ցեղասպանության թեման երաժշտության միջոցով համաշխարհային հանրությանը ներկայացնելու եւ նահատակների հիշատակը ռեքվիեմով ավերժացնելու համար մրցանակ է ստանում կոմպոզիտոր, ՀԽՍՀ ժողովրդական արտիստ, ՀԽՍՀ արվեստի վաստակավոր գործիչ Տիգրան Մանսուրյանը։